Ուկրաինայի Հանրապետության նախագահին զեկուցում եմ. Հայաստանի Հանրապետության պատվապահական խումբը ի պատիվ ձեր այցելության Հայաստանի Հանրապետության մայրաքաղաք Երևան շարված է Հայաստանի Հանրապետության պատվապահության պետ կապիտան Վարդենյան։ Անգելի պարոն նախագահ, ես շատ ուրախ եմ ձեզ ողջունելու Հայաստանի Հանրապետությունը։ Սլովենիա Հանրապետության նախագահի առաջին այցելությունն է Հայաստան, եւ ես լիահույս եմ, որ այս այցելությունը պետք է խթան հանդիսանա մեր հարաբերությունների զարգացման համար։ Սլովենիան եւ Հայաստանը անկախություն ստացել են համարյա նույն անման պրոցեսների ընթացքում, եւ այս ընթացքում մենք զբաղված ենք եղել մեր պետական շինարարությամբ, միգուցե պատճառն այս է, որ մեր հարաբերությունները ինտենսիվ չեն եղել։ Բայց մենք շատ ընդհանրություններ ունենք համադրելի բնակչությամբ, համադրելի տարածքով, նույնիսկ ճակատագրով, եւ սա կարծում եմ լավ հիմք է, որպեսզի մենք խթանենք մեր հարաբերությունները։ Բարով եք։ Welcome, Monsieur. Thank you very much, Mr. President. I'm very pleased to be here as the first president in the history of Slovenia to visit Armenia. Mr. President, that we in Slovenia, we have a great admiration for the Armenian people and for the great history and a very long history of Armenia. It is therefore quite symbolic that my delegation arrived to Yerevan yesterday at the time of the celebration of the very old history of the city and the country. As I explained to your minister yesterday when we were driving from the airport, Armenia's history can be compared only with very few nations of the world which have such long and continuous history. So it is very good that in light of that fact, Armenia gave us a wonderful exhibition of its history
which took place in Ljubljana earlier this year in Slovenia. Armenia is close, and it showed how the greatness of cultural tradition shapes today's image of Armenia. Now today we have to establish proper relationship between our two countries, and that is why I'm very happy that later in the day our ministers will sign 4 agreements which will give a framework for our relations in the future. So we shall combine the historic respect and the current recent political experience of independence with a definition of a good framework for our relations in the future. I'm also accompanied by a group of 35 business people who are discussing possible business cooperation with partners in Armenia, and I'm looking forward to the business conference later in the day, which will tell us about the economic opportunities that exist. Նախարար ինձ համար հաճելի է շատ այստեղ գտնել, որ Սլովենիայի պատմության մեջ առաջին նախագահ Հայաստան այցելող։ Ասեմ ձեզ, պարոն նախագահ, որ Սլովենիայում մենք մեծ հիացմունքով ենք վերաբերվում հայ ժողովրդին եւ վերաբերվում ենք նաեւ հայ ժողովրդի երկար եւ մեծ պատմությանը շատ հիացմունքով։ Խորհրդանշական է, որ պատվիրակությունս Երևան ժամանեց 3, երբ տոնվում էր շատ հին քաղաքի մայրաքաղաքի օրը։ Ինչպես երեք ես պատմում էի ձեր նախարարին, օդանավակայանից գալու ճանապարհին, Հայաստանի պատմությունը կարելի է համեմատել նմանատիպ երկար եւ հարուստ պատմություն ունեցող շատ սակավաթիվ պետությունների հետ։ Դրանով հիասքանչ է, որ այս տարվա սկզբին Լյուբլիանում անցկացվեց Հայաստանի պատմության կարևոր ցուցահանդես եւ հիասքանչ եւ մեծ մշակութային ժառանգություն այնտեղ ներկայացվեց։ Այսօր մենք պետք է մեր երկու պետությունների միջև հարաբերությունների շրջանակ հաստատենք, այդ առումով շատ ուրախ եմ, որ օրվա ընթացքում մեր նախարարները ստորագրել 4 համաձայնագրեր, որոնք հարաբերությունների ապագայի համար հիմք են ծառայելու։ Ուսում ենք պետք է պատմական հարուստ ժառանգության եւ վերջին շրջանի պատմական իրադարձությունների անկախությունից ի վեր տեղի ունեցածի հիման վրա նոր եւ ավելի լավ ապագայի համար հիմքեր դնենք։ Զուգակցում են 35 գործարարներ, ովքեր քննարկել են Հայաստանում գործարար գործունեության տարբեր ծրագրեր եւ հնարավորություններ, ուրախությամբ օրվա ընթացքում կմասնակցեմ գործարար խորհրդաժողովին, որտեղ ծանոթանանք իրավիճակին եւ առկա հնարավորություններին։ Մեծարգո պարոն նախագահ, մեկ անգամ եւս ողջունում եմ ձեզ Հայաստանի Հանրապետությունում, ուրախ եմ ձեր եւ ձեր պատվիրակության այցելության համար եւ Սլովենիայի օրինակը մեզ համար շատ ուսանելի է, մենք ձեզ համարում ենք օրինակելի զարգացող երկիր եւ հաշվի առնելով որոշ ընդհանրություններ, հաշվի առնելով տարածքի համադրելիությունը, հաշվի առնելով բնակչության համադրելիությունը, իհարկե հաշվի առնելով նաեւ մեր ճակատագրերի ընդհանրությունները, մենք գտնում ենք, որ ունենք համագործակցության, ամրապնդման լայն հնարավորություններ եւ հենց ձեր այցելությունը մենք այդ համատեքստում ենք նայել։ Բարով եք եկել, շատ ուրախ եմ ձեզ Հայաստանում ողջունել։ Thank you, Mr. President. I'm very pleased to be here in Yerevan with my delegation and with a group of business people who are accompanying me. I would like to say right away that in Slovenia we cultivate deep respect for Armenia, its history and its current development. We became independent sovereign state in the modern era at about the same time. But our histories are much longer, and the Armenian history is particularly impressive as a long, continuous history of a unique civilization. When we saw the exhibition of Armenian culture in Ljubljana in Slovenia earlier this year, under the title Armenia is Near, I would like to tell you that this was one of the most impressive cultural events that happened in Slovenia recently. We have in our delegation our director of the cultural center, the main cultural center in Slovenia, Cankarjev Dom, and we are looking forward to cultural cooperation as a very important part of our bilateral cooperation. Before coming to Armenia, I was reading a book written by a Slovenian author by name of Cvetko Zagorski, who wrote a wonderful book, Travel to Tumanyan, wrote about your great poet, Ovis Tumanyan, and the celebrations that took place back in 1969. Շնորհակալություն պարոն նախագահ, շատ հաճելի է ինձ գտնվել այստեղ Երևանում իմ պատվիրակությամբ եւ մեզ ուղեկցող գործարարների խմբի հետ միասին։ Պետք է ասեմ, որ Սլովենիայում մենք սերմանում ենք խորը հարգանք Հայաստանի
հայ ժողովրդի հանդեպ, թե պատմության, թե ձեր ներկայիս զարգացումների ներկա ժամանակահատվածի նկատմամբ։ Արդի ժամանակաշրջանում մենք երկուսս ստացել ենք անկախ ինքնիշխան պետություններ մոտավորապես նույն ժամանակ։ Եվ մենք եւ դուք շատ երկար եւ հարուստ պատմություն ունենք, բայց հատկապես քաղաքակրթային եւ մշակութային առումով հարուստ եւ տպավորիչ է հայոց պատմությունը։ Երբ մենք վերջերս տեսանք տարվա սկզբներին Լյուբլիանայում կազմակերպված հայկական մշակութային միջոցառումների շարքը, որ գրում էր Հայաստանը մոտ է խորագիրը, մենք հասկացանք, որ վերջին շրջանի ամենատպավորիչ մշակութային իրադարձություններից մեկն է սա Սլովենիայի վերջին պատմության մեջ։ Մեր պատվիրակության կազմում է Սլովենիայի խոշորագույն մշակութային կենտրոնի տնօրենը եւ մենք ապագա համագործակցության մեջ հատկապես կարեւորում ենք նաեւ մշակույթի բնագավառում համագործակցությունը։ Նախքան Հայաստան գալիս ընթերցում էի մի գիրք Հայաստանի մասին, որ Սվետկո Զագորսկի անունով սլովենացի հեղինակն է գրել։ Նա գրել է հիանալի գիրք, որ կոչվում է Ճամփորդություն Թումանյանի մոտ։ Նա գրել է ձեր մեծ գրողի Թումանյանի մասին եւ 69 թվականին տեղի ունեցած տոնակատարության մասին։